տրամաբանություն դրա մասին է եւ ես նշանակում եմ պարոն վարչապետ, որ առաջիկայում դուք կդիմեք հանրությանը սահմանադրական փոփոխություններ անելու առաջարկով եւ անկախության հռչակագիրը սահմանադրության առաջապանից։ Ես եկեք այդ հարցերը չկապենք իրար հետ, որովհետեւ այս խոսակցությունը սա սոցիալ հոգեբանական մակարդակի խոսակցություն է։ Մեր անկախությանը վտանգող է անկախության հռչակագիրը, հետևաբար սա ներողություն, բայց մեր համադրական դատարանը արդեն ասել է, որ մեր անկախության հռչակագիրը ինքը այսօրվա համար դե յուրե իրավական ուժ ունի միայն այդ հատվածով, որոնք համադրության մեջ բառացի արտահայտված են։ Իմ ասած մասերը համադրության մեջ ոչ մեկը բառացի արտահայտված չի, բայց այդ սոցիալ հոգեբանությունը դա թուղթ է, չէ՞, որը կա, որի մասին մենք ամեն տարի խոսում ենք, նշում ենք, հղում ենք անում քաղաքական մակարդակով, որը ըստ էության պետություն, ես ինչ եմ ասում, ասում եմ մենք այս հոգեբանությամբ ենք պետություն ստեղծել, իսկ այդ հոգեբանությամբ պետություն ստեղծել ենք, եւ պետություն ստեղծելու պահից մենք ասել ենք, որ այս պետության գոյությունը հնարավոր չի հենց իմ նշած փաստերի բերումով։ Այսինքն հոգեբանությունը փոխել, սահմանադրությունը չփոխել։ Չէ, սահմանադրության մասին ես տեսեք, շատ կարևոր է հարցերը ճիշտ դարակների մեջ դնել։ Ես խոսել եմ, որ ես իմ համոզմունքն եմ ասել, որ Հայաստանի նոր սահմանադրությունն է պետք։ Եվ ասել եմ մի քանի պատճառներով, դրան պատճառներից մեկն է նա, որ ժողովուրդը պետք է իրոք ընդունի այդ սահմանադրությունը։ Բայց ես էլ եմ ասում, եկեք հարցերը ճիշտ դարակների մեջ դասավորենք։ Այս մասը, այս վերջին մեր հարցու պատասխանը եւ անկախության հռչակագրի մասին իմ խոսելը վերաբերվում է մեր ներքին ըմբռնմանը, մեր սոցիալ հոգեբանությանը, եւ սա ես չեմ ասում նույնիսկ որպես քննադատություն, որովհետեւ ես հիշում եմ, որ երբ որ անկախության հռչակագիրը ընդունվեց, ես այդ ժամանակ ես 9-րդ կամ 10-րդ դասարանում էի, ես երջանիկ էի։ Ես ինձ երջանիկ էի զգում, որ մեր երկրում անկախության հռչակագիրը ընդունվի։ Բայց ես նախորդ տարի առաջին անգամ հրապարակային այդ թեմայով խոսեցի, ընդ որում էլի շատ կարևոր մի բան եմ ուզում ընդգծել, որը ինչ որ առումով կարող է վատ է։ Որտեղ այնպես չի, որ ես այ միշտ այս ամեն ինչը իմացել եմ, գլխի եմ ընկել եւ թաքցրել եմ, չեմ ասել։ Չնայած լավ կլիներ, որ ես այս խոսույթը շուտ ձևավորվեր իմ մոտ, բայց մյուս կողմից էլ երևի թե խոսույթը ձևավորվում այն ժամանակ, երբ որ դրա ձևավորման համար ինչ որ նախադրյալներ են լինում։ Բայց ես առաջի անգամ հարցին այս շեշտադրման նայել եմ երևի 2023 թվականի հրճակագրի օրվա կապակցությամբ իմ ուղերձում, եւ այո, ես արդեն ավելի պարզաբանեցի, ես հիմա այնքան խորն եմ համոզված դրա մեջ, որ միչև փաստարկ չի, ինչի որ կփլուզի ես իմ անկալումը, մի բան էլ ասեմ, լավ չասեմ ինչ։ Լավ ասեք։ Լավ ասեմ։ Հիմա մենք ինչքան նեղվում ենք եւ շատ ծանր ենք տանում եւ պրոբլեմ ենք համարում, որ ինչ որ տեղ, ինչ որ մարդիկ օգտագործում են արևմտյան Ադրբեջան տերմինը, չէ՞։ Բա մենք որ ասում ենք արևմտյան Հայաստան, չենք մտածում, որ ինչ որ մարդկանց դա գրգռում է։ Ոնց որ մենք ասում են արևմտյան Ադրբեջան մեզ է գրգռում, հենց էլ ոնց որ ասում ենք արևմտյան Հայաստան ուրիշներին է գրգռում։ Հիմա ես սա չեմ ասում որպես, հասկանու՞մ եք, հիմա էլի ասելու են, ահա, հերթական դավաճանությունը, այս ստոր տականքությունը։ Ես այսօր գտնվում եմ մի կարգավիճակում եւ մի պատասխանատվության մեջ, ես պարտավոր եմ մեր ժողովրդին հետ խոսել եւ ցույց տալ պատճառը, հետևանքային կապերը, շղթաները։ Եթե ես դա չանեմ, դա նշանակում է, ես գիտակցաբար մեր երկիրը տանում եմ դեպի պետականության կորուստ։ Ես չեմ կարող դա թույլ տալ։ Ազգային ժողովում ուշագրավ հայտարարություն արեցիք, պարոն վարչապետ, բրիքսի հանդիպումների մասին խոսելիս, նշեցիք, որ Ադրբեջանի, Հայաստանն ու Ադրբեջանը ունեն ռազմավարական գործարք կնքելու կարիք, որ խնդրեմ կբարձրանեք ռազմավարական գործարքը ինչ է։ Ռազմավարական գործարքը հետևյալն է, կարճ ասեմ, որ ինքը շատ շերտեր ունեցող թեմա է, մի մասի մասին ըստ էության այն 3 կետերի համատեքստում խոսեցի։ Ռազմավարական գործարքը հետևյալն է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է ոչ միայն դե յուրե, այլև դե ֆակտո սոցիալ հոգեբանական եւ բոլոր մակարդակներում
ընդունեն, որ խորթային Ադրբեջանը իր տարածքով անկախ Ադրբեջանն է, խորթային Հայաստանը իր տարածքով անկախ Հայաստանն է, պետք է ֆիքսեն այս իրականությունը եւ քաղաքական առումով, քաղաքական եւ մի շարք մեզ հայտնի առումներով հանգիստ թողեն իրար, չքչփորեն իրար, ժողովրդական լեզվով ասած չբզբզան իրար, սկսեն կամաց-կամաց կոմունիկացիաների բացումով, կամաց տնտեսական կապեր հաստատել եւ այլն, շատ թույլ, շատ զգուշ, որը ես համոզված եմ, որ շատ թույլ, շատ զգուշ սկսենք, ինքը հետո շատ մեծ տեմպերով աճելույա բնականոն ձևով ոչ արհեստական եւ մտածեն հետեւյալի մասին, ընդ որում Վրաստանն է լես առումով որոշակի կապ ունի, որ այնուամենայնիվ պետությունները, հարավկովկասյան երեք պետությունները ունեն ընդհանուր շահեր եւ կարող են ունենալ ընդհանուր շահեր եւ կարող են ունենալ ընդհանուր հետաքրքրություններ։ Այս ռազմավարական գործարքի վերնագիրը կամ նախաբանը, մնացածի մեջ շատ շերտեր կան, այդ շերտերի մի մասին ես խաղաղության պայմանագրի համատեքստում խոսեմ։ Պարոն Արչապետ, դուք հույս եք հայտնել, որ տարեվերջին խաղաղության պայմանը, ու կուզեիք, որ խաղաղության պայմանագիրը կնքվեր, հիմա կա նման ակնկալիք։ Ես մի բան կարող եմ ասել, որ ես իմ բաժին աշխատանքը անում նրա, որ դա տեղ ունենա 100%-ով եւ մի բաներ ավել կանեմ։ Նոյեմբեր 16-ին Միացյալ Նահանգների ընտրված նախագահ Դոնալդ Թրամփի հետ էիք հեռախոսազրույց ունեցել, հաղորդագրությունը շատ հակիրճ էր, եթե կարելի է հնարավոր է բացել ինչից եք խոսել, որովհետև Միացյալ Նահանգների ընտրությունը խիստ կապվում էր տարածաշրջանի հետագա զարգացումների հետ։ Ես կարող եմ էլի իմ մասով ներկայացնել, իմ հիմնական չնայած նախագահ Թրամփը նույնպես հետաքրքրված էր այդ թեմայով, գիտեք, որ իմ վարչապետության շրջանը որոշակի համընկել է նախագահ Թրամփի առաջի պաշտոնավարման հետ, հետո Միացյալ Նահանգներում նախագահ փոխվել, իմ հիմնական խնդիրն էր ներկայացնել, թե այս ընթացքում Հայաստան Միացյալ Նահանգներ հարաբերություններում ինչ զարգացումներ են տեղի ունեցել եւ խաղաղության գործընթացում տարածաշրջանում ինչ զարգացումներ են տեղի ունեցել։ Եթե կարող ենք ասել, որ ըստ էության հեռախոսազրույցը տեղեկատվական էր, բայց նաեւ շատ պոզիտիվ էր։ Եվ վերջին հարցը, եթե ցույց կտաք անձնական բնույթի, հեղափոխության մեկնարկից մոտ 7 տարի անց որոշեցիք սափրել ձեր մորուքը։ Հիմա իմ մտապարությունը, որ ես ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի հետ էի հարցազրույցանում, սոցիալական ցանցերում ամենատարբեր մեկնաբանությունները եղան այս մասով, իրական պատճառը ասեք, ինչու որոշեցիք սափրել։ Գիտեք, ես անկեղծ մի բան ասեմ, որովհետև ինձ համար մի քիչ անսպասելի էր, որ այդ հարցը այդքան լայն արձագանք ստացա, որովհետև իմ նպատակատրոնը, որ ես, այսինքն դե պարզա, որ պատկերի փոփոխությունա տեղի ունենում, պետք է ինչ-որ ձևով, որ կառավարությունում ինչ ճանաչեին, որ ես գայի, բայց հետո ես հասկացա, որ ամենատարբեր քննարկումները կան եւ ես ինչ-որ ձևով դա պետք է բացատրեմ, բայց նաեւ ուզում եմ անկեղծ ասել, հիմա ինչ-որ կասեմ, դա ինչ-որ առումով գիտակցական, ենթագիտակցական, որը նախապես էր ձևակերպված, որը հետո ձևակերպվեց կամ արձանագրվեց, այսինքն դա էլ է շատ կարեւոր, որ այս նրբությունը հաշվի առնենք, այսինքն երբ որ մարդը որոշում է սափրվի, ես կարող եմ մենակ մի բան ասել, որ ես, երբ որ ես որոշեցի օրը, որոշեցի, որ ավագ դստերս ծննդյան օրն եմ դա անելու, չնայած հիմա որ եթեր գնա, մյուս դստերս հարց են դնելու, թե ինչի իր ծննդի եւ ոչ թե մեր ծննդյան օրը, Աշոտը համոզված եմ ինքը այդ առումով տենց շատ ամբիցիոս չի եւ ոչ միայն այդ առումով տենց հարց չի բանանի, չի բարձացնի,
Տեսեք 2018 թվականին, երբ որ ես ստանձնեցի վարչապետի պաշտոնը, հենց առաջին վարկյանից կամ գուցե դրանից մի քիչ էլ առաջ, երբ որ արդեն պարզ էր, որ ես վարչապետ եմ ընտրվելու եւ արդեն տեղեկատվական հոսքերը սկսեցին գալ, այդ տեղեկատվական հոսքերը ինձ հետ բերում էին ավելի շատ հարցեր կամ պատասխաններ։ Եվ հարցերի շատ մեծ խումբ կար, ոնց պատասխանը ես չունեի եւ ակնհայտ էր ինձ համար, որ ես շատ դժվարություններ ունենալու այդ հարցերի պատասխանը ինքս ինձ, ինքը խոսքը ուշադրություն դարձրեց ինքս ինձի մասին, սա ուրիշների հետ հարաբերությունների մասին չի։ Իսկ 2020 թվականի պատերազմից հետո ես քանի տարի անցել պատերազմից, անցելա ուղիղ 4 տարի։ Եվ ես չգիտեմ դա ինչքանով լավ, ինչքանով վատ։ Ես պատերազմի մեկնարկից եւ ավարտից հետո գործնականում ամեն օր, պատկերացրեք, ամեն օր 4 տարի ամեն օր քնել եւ արտնացել եմ ինքս ինձ ուղված հարցերով։ Ինքս ինձ ուղված հարցերով եւ հարցեր են եղել, որոնք հնչել են հազարավոր անգամներ, այսինքն 1000-ից ավել օրերի ընթացքում հազարավոր անգամներ հնչել են։ Եվ եթե ես ինքս ինձ ուզում եմ հոգեբանական եւ ենթագիտակցական վերլուծության ենթարկեմ, թե ես ինչի այդ որոշումը կայացրեցի, ինձ համար պատասխանը հստակ է եւ միանշանակ։ Ես այդ որոշումը կայացնելու պահին ինքս ինձ հարցեր այլևս չունեմ, եւ այդ որոշումը կայացնելու պահին իմ բարձրացած բոլոր հարցերի պատասխանները ես ինձ տվել եմ։ Դա լավ է։ Իհարկե լավ է։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ես եմ շնորհակալ։ Իմ զրուցակիցներ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հաջողություն։